Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Ները մեզ համար եղբայրական դաղտակից ժողովուրդ են, և ինձ համար եզդիների հետ շփումը և եզդիների մասին վերաբերմունքը շատ անհատականացված է, որովհետև այն թաղամասում, որտեղ որ ես ծնվել մեծացել եմ, ապրում էր եզդի Իսոն, ես չգիտեի, որ ինքը եզդի է, տարիքով մեծ էր մեզանից, և մեր բակային կյանքում մենք զգում էինք իր աջակցությունը, այսպես մարզվելու մղումը, ինքը մեզ ասում էր, որ գնացեք, մարզվեք, եթե չեմ սխալվում, ինքը ծանրաձողի ուղղությամբ էր զարգանում, շատ այսպես հաղթանդամ տղա էր, ինչ եմ անցյալ թվով խոսում, որովհետև ինքը մահացավ Ղարաբաղյան առաջին պատերազմի ժամանակ, և 88-89 թվականներից, այդ որ երբ բանակը չկար, երբ որ դեռևս ջոկատներով էին մարդիկ կռվում Ղարաբաղում, մենք իմացանք, որ Իսոն գնացել էր պատերազմի, և երբ որ Իսոն մահացավ, մենք այդ ժամանակ բակի տղաներով իմացանք, որ ինքը եզդի է, մենք չգիտենք, փոքր ենք ճիշտ ասած, և այդ վերաբերմունքը, որ եզդիները մեր եղբայրներն են, մեր հետ պատրաստ են հավասար կիսել մեր ճակատագիրը, մեր դժվարությունները տանել, ինձ մոտ եզդիների հանդեպ այդ վերաբերմունքը անհատական դարձավ, այսինքն ես Իսոյի միջոցով ճանաչեցի եզդիներին, և այս առումով ես նախ կուզեի մի հատ ի հիշատակ Իսոյին հիշեցի, մենք ողջում ենք իր հարազատներին ծափահարությունով, որ շատ քչերն էին, որ այդ օրերին կգնային որպես կամավորական, Իսոն իրանցից մեկն էր, և Իսոն եզդի էր, և Իսոյի օրինակը, և Բորիսն որ քիչ առաջ ասեց, օրինակ են առումով, որ պետք է զենքով և սեփական անվտանգության պաշտպանությամբ դու քո ժողովրդին պահես ցեղասպանություն, շատ կարևոր մեսիջ է։ Ցեղասպանության ճանաչում, դատապարտում, կանխարգելում, ահա այս երաշխտանը, որ պետք է տեղի ունենա պետական քաղաքականության մակարդակով, բայց ողբերգականը ինչ է, տեսեք, ցեղասպանության հիմնականում ենթարկվում են այն ժողովրդները, որոնք պետություն չունեն, և եզդիների օրինակը Սինջարում դրա վառ ապացույցներից մեկն է և հերթականը։ Հպարտանալու բան չէ իհարկե, ճիշտ են ասում, ամոթալի բան է, բայց կրկնակի ամոթալի, երբ որ դու ունես պետություն ու տեղի ունենում ցեղասպանություն։ Ես հիմա զուգահեռներ եմ տանելու հայերի և եզդիների ճակատագրի միջև, տեղի ունեցածի միջև, բայց մենք ճիշտ է ոչ ճանաչված, բայց այդուհանդերձ ունենք պետականություն Արցախում, և Արցախի պետականության պայմաններում էթնիկ զտման կամ որ նույն է ցեղասպանության ենթարկվելը, սա բոլորիս համար ամոթ է ու խայտառակություն։ Իհարկե ես քաղաքական գնահատական կարող եմ տալ և ասել, որ դա Հայաստանի օրվա իշխանության վարած քաղաքականության հետևանքով էր, իրենք հանում իրենց իշխանության և իրենց սեփականության և այլ դետալների փրկության գործարքի գնացին, ճանաչեցին Արցախը ադրբեջանական, և դիտակցաբար վարեցին այնպիսի քաղաքականություն, որը հանգեցնելու էր Արցախի կորստին ու Արցախահայության էթնիկ զտմանը։ Այն ինչ որ մենք տեսել ենք Սինջարում, որտեղ կազմակերպված չեն եզդիները, որտեղ իրենց անվտանգություն չեն կարող ապահովել, մենք դրա շատ ավելի վատ տարբերակը տեսանք Արցախում, որտեղ պետականության բոլոր ատրիբուտները կային, բայց մենք կորցրեցինք Արցախը, և կարելի ասել, ամենա վերջին ցեղասպանությունը, որ եղել է հայ և եզդի ժողովրդների պատմության մեջ, դա հենց Արցախի կորուստի Արցախի էթնիկ զտումը հայերից, և սա բոլորիս համար պետք է դաս լինի, որ ցեղասպանությունները
կանխարգելվում են, երբ որ դուք քո անվտանգությունը կարողանում ես ապահովել։ Այո, մենք կարող ենք խոսել դավաճանության մասին։ Բորիս Մուրազին ներկայացրեց, թե ինչեր էին ասում եզդիներին անվտանգության ապահովման մասով, բայց ինչ տեղ ունեցավ իրականում։ Մենք էստեղ կարող ենք խոսել դավաճանության մասին և ցավոք արձանագրել, որ արցախահայերը դավաճանվել են Հայաստանի Հանրապետության իշխանության կողմից, բայց հիմնական մեղավորները նրանք են, բայց այլ մեղավորներ էլ կան, քաղաքական դաշտը, նաև ընդդիմադիր որոշ հատվածներով, մենք բոլորս այն առումով, որ թույլ տվեցինք, որ դա տեղ ունենա, և որպեսի այս ամեն ինչը չդառնա մշտական ճակատագիր, մենք պետք է կարողանանք մեր ինքնության պաշտպանության, մեր անվտանգության պաշտպանության միջոցով զերծ պահել մեր ժողովուրդներին ցեղասպանության հեռանկարից, կոտորվելու հեռանկարից և ի վերջո պետականությունը կորցնելու հեռանկարից, որովհետև դա կլինի ամենամեծագույն խայտառակությունը, եթե ճանաչված պետության պարագայում տեղի ունենա ցեղասպանություն։ Իսկ այն, ինչ հիմա մենք տեսնում ենք Հայաստանում, դա նախա ցեղասպանային գործընթաց է։ Կազմակերպչական բոլոր գործողություններն իրականացվում են, ստեղծվում են իրավական հիմքեր դրա համար, Թուրքիան ու Ադրբեջանը առաջարկում են և ստիպում են և գործարքի են գնացել Հայաստանի իշխանությունները, որ փոխվի սահմանադրությունը և սահմանադրությունից մասնավորապես ցեղասպանության ճանաչման հետ կապված թեման փակվի ընդհանրապես, փակվի ընդհանրապես Արցախի թեման, երբ որ դու նույնիսկ չես կարողանում դնել արցախայության վերադարձի իրավունքը, խոսքը պատերազմի մասին չէ, խոսքը իրավունքի մասին է, որին պետք է հետապնդենք մենք, ցավոք սրտի ում մտքով կանցնել, որ մենք արցախահայության վերադարձի իրավունքից ենք խոսելու, այլ ոչ թե Արցախի ինքնորոշման իրավունքից միջազգային օրենքի ճանաչելիք։ Հիմա Թուրքիան նախապատրաստում է գործողությունները, Հայաստանի իշխանությունը այդ գործարքին գնում է հանուն իր կաշվի փրկության, և մենք բոլորս հետևում ենք, թե ինչ է տեղի ունենալու։ Ուրեմն ես ամեն ինչ պետք է թույլ չտալ կազմակերպվածության, գիտակցությամբ, և բոլորիս համար պետք է դաս լինի, այն ինչ որ տեղ ունեցավ Սինջարում, այն ինչ որ տեղ ունեցավ Արցախում, այդ դասերից հետևություններ պետք է անել, որոնք վրացիները արեցին 2008 թվականին, տեսան թե ինչ էր ասում միջազգային հանրություն կոչվածը, հետո տեսան, որ իրենց կողքը ոչ ոք չկա։ Հիմա էլ դիմադրում են իրենց պետականության համար, որպեսզի ցեղասպանության չենթարկվեն։ Միացյալ Նահանգները ասում են, որպեսզի դու լինես շատ լավը մեր կողմից ընկալվող, դու պետք է մանրադրամի վերածվես որպես պետություն, որպես ժողովուրդ։ Վրացիները ասում են, չէ, մենք չենք ուզում մանրադրամի վերածվել, մենք չենք ուզում դառնալ թնդանոթի միս Ռուսաստանի դեմ ձեր կռվի ժամանակ։ Միացյալ Նահանգները ասում են, դեպքում ուրեմն դուք Եվրամիությունը ոչինչ չունեք անելու, կարծես թե թույլ էին տալու, որ վրացիները մտնեին, կամ կարծես թե այնտեղ մանանա են երկնքից թափվելու։ Հիմա նույնը մեզ մոտ հակառակ են ասում, ասում են, շատ լավ է, դուք անվտանգության լուրջ խնդիրներ ունեք, մենք դա չենք ապահովելու, բայց ապրի Հայաստանի իշխանությունը, որ որոշել է Հայաստանի Հանրապետությունը դարձնել թնդանոթի միս, ինչպես որ դարձրեց Արցախը, Արցախը զոհ գնաց արևմտյան խաղերի, երբ որ Վաշինգտոնի, այսպես ասած, շակերտավոր բարձր միջնորդությամբ Արցախը Պրահայում պաշտոնապես 22 թվականի հոկտեմբերի 6-ին ճանաչվեց Ադրբեջանի մաս, և դրա արդյունքում արդեն մենք տեսանք, թե ինչ տեղի ունեցավ։ Հիմա սա պետք է կանխարգելել, կանխարգելումը, ճանաչումը նախ ոչ թե միջազգային հանրությունից պիտի պահանջել, այլ մենք ինքներս մեր ներսում պետք է անենք այս կանխարգելումը, կանխարգելման համար Հայաստանի Հանրապետության ներքին արտաքին քաղաքականության փոփոխություն է պետք, և որպես ամփոփում իմ խոսքի և այսօրվա նաև քննարկման, և ես ասեցի, որ ես վաղ հիշատակ ունեմ կոնկրետ ճակատագրով է դրսևորվում ինձ հետ եզդիների բալեկամությունը, ISO-ի հիշատակով է, ես եզդիների ցեղասպանության տասնամյա տարելիցի հետ կապված, հենց ես դերեն
կցավակցեմ ձեզ։ Ես սրխաշի տդմ մլատ ESD բոնա